1992 թվականի մայիսը միայն պատերազմի տարեգրություն չէ, այլ Արցախյան ազատամարտի մի առանձին խորհրդանիշ՝ Շուշիի ազատագրումը։ Նախ դա կենսական անհրաժեշտություն էր, Բերդաքաղաքը, որտեղ այլևս խաղաղ բնակչություն չկար, վերածվել էր Ստեփանակերտը հրետակոծող թիվ 1 կրակակետի։ 1991 թվականի նոյեմբերից մինչև 1992-ի մայիսը Շուշիի Ստեփանակերտի ուղությամբ արձակվել էր մոտ 5000 հրթիռ և արկ, որից 1000-ը միայն 1992 թվականի ապրիլի ընթացքում։ Հայկական ինքնապաշտպանության ուժերի 1991 թվականի վերջի և 92-ի սկզբի հաջող գործողությունները մի շարք կրակակետերի ճնշումը, Խոջալույի ազատագրումը և օդանավակայանի բացումը ստեղծում են տնտեսական, ռազմական և բարոյահոգեբանական բոլոր նախադրյալները անհնարին թվացող սխրանքի՝ Շուշիի ազատագրումը նախապատրաստելու համար։ Հավատոյև Հարինյաց և ազատագրումն շրջանի Շուշվա, Պայայև պահպանյա, Սուրբ պատվական խաչիվը քոյի խաղաղության, Սարամանատարությունս ազգիս բանակահայոց, Սպայական կազմս, ենթը սպայական կազմս, զինվորս, զմարտիկս, ծարայողս, մատակարարողս և ժողովրդն հայոց, Սեր Իսուսի Քրիստոսի եղիցին ձեզ, ընդ մեզ, ընդ ամենեսյանս, ամեն։ Աստված օրհնի ողջությամբ ձեզ տանի դեպի հաղթանակը մերն է։ Մարտ-ապրիլ ամիսներից Խոջալույի լռեցումից հետո զինվորական հրամանատարությունը սկսում է քննարկել Շուշիի ազատագրության հնարավորությունը՝ վատ եղանակի, պարենի և զինամթերքի անբավարարության, ինչպես նաև այլ պատճառներով օպերացիան մեկ անգամ հետաձգվում է։ Մայիսի 8-ի գիշերը ժամը 2-ից հայկական հրետանին ազդարարում է ռազմական գործողության սկիզբը։ Շուտալածին գծինը գորը, նուրը հասավ բորնի գմորը, կեզ է դաշար կամավորը գինիլիլ, հնգեր ճան գինիլիլ, խամողատ բարուշարուշ, խամողատ բարուշ։ Հարձակման ճակատային գիծը մոտ 25 կիլոմետր էր։ Հակառակորդը հայկական կողմին գերազանցում էր ոչ միայն բարձր դիրքով, այլև կենթանի ուժով և սպառազինությամբ։ Հայկական ուժերը կազմված էին մոտ 1200 մարտիկներից, որոնք պաշխված էին հարձակողական 4 և պահեստազորային 1 խմբերի միջև։ Հարձակողական ուղությունները 4-ն էին՝ Շոշի կամ Արևելյան ուղություն, 26-ի կամ Հյուսիսային ուղություն, Լաչինի կամ Հարավային ուղություն և Քյոսալարի կամ Հյուսիսարևմտյան ուղություն։ Валера, Тасмирекин. Валера Тасмирекин. Ուրեմն եթե մի տանկ լինի եւ երկու BMP իրար հետևից, այդ մերոնք են։ Եվ խաչեր լինի իրանց վրա, այդ մերոնք են։ Ոնց հասկացար։ Զգուշացրու ձերոնց։ Հասկացալով մի փոխարկել։ Մարտական առաջին խնդիրը Շուշի տանող ճանապարհին գտնվող Լիսագոր, Զարսլու, Ջանհասան, Կարագյավ բնակավայրերում ադրբեջանական զինուժի լրացումն ու ոչնչացումն էր։ Երկրորդ խնդիրն էր Ստեփանակերտի կողմից հակառակորդին ջախջախել բարձունքներում, Շուշիի մատույցներում վերախմբավորել ուժերը, ապա դիրքավորվել Շուշիի 3 ծայրամասերում։ Մայիսի 8-ի երեկոյան հայկական ուժերը դադարեցնում են կրակը և միջանցք են բացում հակառակորդի նահանջի համար, որով ադրբեջանցիների մեծ մասը հեռանում է։ Մարտը Շուշիի մատույցներից տեղափոխվում է քաղաք, մի քանի ժամ տևած համար մարտերից հետո ադրբեջանական զինուժը ջախջախվում է, Շուշին ազատագրված է։
Շուշիի ազատագրումը մինչ այսօր ոչ միայն խորհրդանշում է Արցախյան պատերազմի հաղթանակը, այլև հայկական միասնականությունը եւ ոգու սխրանքը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։